Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը ապրիլի 11-ին ռուսական պետական ՌԻԱ Նովոստի գործակալությանը ասել է, որ ԱՄՆ-ի և Եվրամիության հետ Հայաստանի համագործակցությունը ուղված չէ ԵԱՏՄ-ի դեմ։ Հայաստանը հայտարարել է իր առևտրատնտեսական կապերը դիվերսիֆիկացնելու մտադրության մասին։ Այսօր այդպիսի տնտեսական քաղաքականություն են վարում գործնականում բոլոր երկրները։ Առևտրատնտեսական կապերը դիվերսիֆիկացնելու քաղաքականությունը ուղված չէ որևէ միությունների, առավել ևս ԵԱՏՄ-ի դեմ, ասել է Գրիգորյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կմասնակցի Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի երթնակալության արարողությանը, թե ոչ։ Ապրիլի 11-ին տեղական ԶԼՄ-ի հետ զրույցում Փաշինյանը պատասխանել է այս հարցին ասելով. «Այս պահին չի կարող ասել, որոշում դեռ չունի»։ Ճշտող հարցին, թե ինչից է կախված որոշումը, վարչապետը պատասխանել է. «Ինչպես բոլոր որոշումները, բազմաթիվ հանգամանքներից»։ Պուտինի երթնակալությունը նախատեսված է մայիսի 7-ին։ Հնդկաստանը Հայաստանում ռազմական կցորդ է նշանակել։ Այս մասին հայտնում են հնդկական ԶԼՄ-ները, նշելով, որ ռազմական կցորդներ են նշանակվել 10 երկրներում, այդ թվում Լեհաստանում և Հայաստանում, որտեղ ռազմական ներկայացուցիչ նշանակվել է առաջին անգամ։ Հայաստանի և Վրաստանի միջև սահմանազատման աշխատանքները վերսկսելու պայմանավորվածություն է ձեռք բերել։ Այս մասին ապրիլի 11-ին լրագրողների հետ զրույցում ասել է Հայաստանի ԱԳ փոխնախարար Վահան Կոստանյանը։ Երկու երկրների կառավարությունները պայմանավորվածություն են ձեռք բերել, որ սահմանազատման աշխատանքները պետք է վերսկսվեն, որոնք բավականին երկար ժամանակ դադար էին ստացել։ Երկու երկրներն էլ թարմացրել են սահմանազատման իրենց հանձնաժողովները։ Նիստը դեռևս տեղի չի ունեցել, երկու կողմն էլ որոշակի տնային աշխատանքներ են կատարում, նշել է նա։ Հայրենական մեծ պատերազմի հայ վետերան Միխայիլ Թուրիկյանը ապրիլի 11-ին դարձավ 100 տարեկան։ Հերոսին Հոբելյանի արդի շնորհավորել են Երևանում ՌԴԴ սպանատան, ռուսական տան ներկայացուցիչները, վետերանների միավորների և անմահ գնդի անդամները։ Թուրիկյանը ծնունդով Արևմտյան Հայաստանից է, նա կամավոր մեկնել է ռազմաճակատ, երկու անգամ վիրավորվել է։ Այժմ վետերանն ունի 15 թոռ և 12 ծոռ։